Բարև ձեզ հարգելի հեռուստադիտող 5-րդ ալիքն այսօր աշխատում է արտակարգ ռեժիմով եւ այս պահին հարցազրույցի տաղավարում Երևան Today կայքի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանի հետ ուղիղ եթերում փորձելու ենք վերլուծել իրավիճակը։ Ողջույն Սևակ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երեկվանից ըստ էության սկսվեց այս պատմությունը, ձեր հրապարակած նյութից հետո ձեր լրագրողը զրուցել էր գլխավոր շտաբի առաջին պետի առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանի հետ, ով երկար ծիծաղել էր Նիկոլ Փաշինյանի Իսկանդերի մասին արված հայտարարության վրա եւ այդ ծիծաղը եղավ ճակատագրական ըստ էության ոչ միայն իր համար, այլ նաեւ իր մեծ ազդեցությունը փաստորեն թողեց երկրում ընթացող իրադարձությունների վրա առհասարակ հեռացրեց Նիկոլ Փաշինյանը Տիրան Խաչատրյանին պաշտոնից, դրան այսօր առավոտյան հաջորդեց գլխավոր շտաբի տարածած հաղորդագրությունը, որով պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ընդամենը մի հատված, թե ինչով են բացատրում հրաժարականը, ասում են, որ դա տեղի ունեցել առանց Հայաստանի Հանրապետության ազգային եւ պետական շահերը հաշվի առնելու, հիմնվելով միայն անձնական եւ հավակնոտ զգացմունքների վրա եւ որ Նիկոլ Փաշինյանը ու կառավարությունն այլևս ի վիճակի չեն ընդունելու adekvat որոշումներ հայ ժողովրդի համար այս ճգնաժամային եւ ճակատագրական իրավիճակում։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ռազմական հեղաշրջման փորձ է պլանավորվում եւ այս պահի դրությամբ իր համախոհներին հավաքած երթ է իրականացնում Երևանի փողոցներում, դրան զուգահեռ Ազատության հրապարակում հայրենիքի փրկության շարժումն է հրավիրել հանրահավաք։ Սկսենք սկզբից, ինչպես տեղի ունեցավ այդ հարցազրույցը, եթե կարելի է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ հարցազրույցից հետո Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, մեղադրելով ձեզ մանիպուլյացիա անելու մեջ, խնդրեմ։ Ագնեսա, մի քանի հարցեր կային քո հարցադրման մեջ, ես չգիտեմ հիմա որից սկսեմ, որին անդրադառնամ։ Առաջինը ծիծաղի մասին։ Նիկոլ Փաշինյանի այդ ելույթից հետո երևի ծիծաղողները, ավելին ասեմ, հռռացողները շատ էին, ուղղակի հրապարակային կամ եթերում հռռաց ծիծաղեց ներողություն Գենշտաբի պետի տեղակալը, բայց քանի հոգի կար, որ ուղղակի մտածում են, այս ինչ անմտություն է։ Տեսեք, միակ բանը, որ անցնում էր այդ Իսկանդերը կրակել է 10%-ով, հայտարարությունից հետո, մեր մտքում հետևյալն էր, իմ մտքում հետևյալն էր, որ Նիկոլ Փաշինյանը փորձագետ չէ, եւ Պաշտպանության նախարարությունը կարծես թե դեռ չունի որևէ զենքի, պատերազմի շրջանում կիրառված զենքերի արդյունավետության մասին որևէ վերլուծություն դեռևս չի ներկայացրել։ Ուրեմն այս մարդը ինչ է ասում եթերում։ Մենք հաճախ ենք տեսել, որ Նիկոլ Փաշինյանը ասում է ոչ կապակցված բաներ, բայց սա արդեն այն դեպքերից մեկն է, որ մեր պետականությանը, մեր հանրապետությանը լրջագույն վնաս է հասցվում։ Նա ըստ էության Ռուսաստանին մեղադրում է մեզ փչացած զենք վաճառելու եւ առհասարակ Ռուսաստանի հպարտությունն է համարվում Իսկանդեր։ Սա ուղիղ հարված էր մեր անվտանգության ըստ էության երաշխավորին, այսօրվա դրությամբ հաստատի երաշխավորին, մեր սահմանները Ռուսաստանն է պահում։ Երբ որ դու քո գերիները որ պետքա բերեն, չէ, այդ գերիների համար, որը բերում է Մուրադովը։ Բերում է Մուրադովը։ Այո։ Քո սահմանները պաշտպանում է Ռուսաստանը, Սյունիքում ասում եք հանգիստ քնեք, արդեն ռուսական նոր բարեկապակցական խումբ են դրել, հավան են դրել, հանգիստ քնեք։ Այս պարագայում դու փչացնում ես հարաբերությունները քո գործընկերոջ հետ, արդեն թե չասեմ ռազմավարական։ Այն դեպքում, երբ որ օրինակ, տեսեք, զենքի խոշորագույն մատակարար է աշխարհում եւ դու փչացնում ես նաեւ ընդհանուր իր համբավը, որ կարող է, այլևս զենքել չգնեն այդ Ռուսաստանից, բայց սա մենք հասկացանք, ես հասկացա, որ սա արդեն ավելի շատ մեզ է վնաս, մեր պետությանն է վնաս։ Ինչ անել։ Նիկոլ Փաշինյանը ասել է քաշվել է մի կողմ։ Պետք է սրան տար պաշտոնական արձագանք։ Ռուսական մամուլը, հայկական մամուլը լցված էր, ուղղակի ողողված էր Նիկոլի հայտարարությամբ։ Ռուս փորձագետները հազար անգամ Պետդումայի падգամավորներ պահանջում են պարզապես ներողություն խնդրել ու Պաշտպանության նախարարությունը պատասխանատու կառույց քարի պես լուր է։ Զանգեցինք Մովսես Հակոբյանին, գեներալ գնդապետ, միակ գեներալ գնդապետը, որի դեմ քրեական գործ դեռևս չի հարուցել Նիկոլ Փաշինյանը։ Զանգեցինք նրան, նա ուղղակի ապշեց այս հայտարարությունից։
ասում են Նիկոլ Փաշինյանը կարող էր գնահատել Իսկանդերի ազդեցությունը այն դեպքում, եթե իր վրա է կրակել դա։ Նա էլ է հավանաբար երկար ծիծաղան։ Անհնարին չի ծիծաղել։ Հետո զանգեցինք արդեն գլխավոր շտաբի պետի տեղակալին։ Եվ ստացվեց այն, ինչ որ ստացվեց, ընդ որում պետի տեղակալը շատ adekvat գնահատում է իրավիճակը եւ ասում է, որ այս քննարկումները հարված են հասցնում այդ հարաբերություններին հայ-ռուսական։ Մենք իրականում մեր հարցազրույցը հրապարակելով մենք ուղղակի ցույց ենք տվել բոլորին, որ կա adekvat կառույց, դեռևս մնացել է adekvat կառույց, adekvat պաշտոնյա, որը կարողանում է ճիշտ գնահատել այդ իրավիճակը։ Եվ հետաքրքիր է, մի մեջբերում էլ անեմ, եթե կարելի է, եւ շարունակենք, Սևակ։ Ասում է զինված ուժերը երկար ժամանակ համբերատար կերպով հանդուրժում էր գործող իշխանության կողմից զինված ուժերը վարկաբեկելուն ուղված գրոհները, սակայն ամեն ինչ ունի իր սահմանները։ Այսինքն Տիրան Խաչատրյանին աշխատանքից ազատելով կարող ենք արձանագրել, որ պատերազմական ընթացքում կուտակված, նախապատերազմական ընթացքում կուտակված եւ հետ պատերազմյան փուլում կուտակված այդ համբերության լցված բաժակը ի վերջո սպառվեց, թափվեց այդ բաժակը, որովհետեւ հիշենք, որ Օնիկ Գասպարյանը դեռևս ամռանը Նիկոլ Փաշինյանին զգուշացրել է, որ պատերազմ է սպասվում։ Չմոռանանք նաեւ այդ հայտարարության մասին։ Այսինքն ամառվանից սկսված իրեն զգուշացրել են, փորձել են բերել կառուցողական դաշտ, փորձել են դրթել ճիշտ քայլերի։ Ես հիմա քեզ եմ ուզում հարց տալ, այս իրավիճակի մեջ որքանով մեղք ունի գլխավոր շտաբը եւ Օնիկ Գասպարյանը անձամբ։ Ուրեմն պատերազմի կեսից Ղարաբաղից վերադարձողները Դավիթ Շահնազարյանը հայտարարեց, որ քո ձեռքը վերցրու, տեսնում ես սա տանում է կործանման։ Վազգեն Մանուկյանը նույնը ասեց, բռնեցին ով այդ մասին գրեց, տուգանեցին։ Այն ժամանակ Օնիկ Գասպարյանը պաշտպանության նախարարությունը գենշտաբը թույլ տվեցին, որ Նիկոլ այս ամենը բերի իրենց գլխին, մեր գլխին։ Գլխավոր շտաբի այս հայտարարությունը չափազանց ուշացած էր։ Բայց եկ ընդունենք ամեն դեպքում հանդուրժեցին մինչև այս իրենց գլխին ինչ արեց ներողություն։ Գուցե շատ փխրուն է եղել իրավիճակը, գուցե եթե գլոբալ նայենք, գուցե իսկապես շատ փխրուն է եղել իրավիճակը եւ գուցե կան բաներ, որոնց մասին մենք պատկերացում չունենք։ Հուլիսին վերլուծություն հրապարակողը չէր հասկանում, որ Նիկոլով պատերազմ չի հաղթելու։ Հուլիսին նման վերլուծություն հրապարակած Օնիկ Գասպարյանը չէր հասկանում, այսինքն ուզում եմ ասել, շատերի մեղքը կա, որ մեկ եկել ենք ասել ենք այսօրվան ու իրանք հիմա հերթով պատասխան են տալու։ Հերթով պատասխան են տալիս այսպես։ Նիկոլ Փաշինյանին դեմ դուրս եկար, Տիրան Խաչատրյանը ստացավ ազգային հերոսի կոչում։ Ազգային հերոսին դու փաստորեն ընդամենը մի հայտարարությամբ, ընդամենը մի ծիծաղով դու սարքում ես ներողություն արտահայտությանից փալաս։ Ազգային հերոս ես տվել մարդուն, գեներալ լեյտենանտի կոչում ես տվել, ինչի համար ես տվել։ Եթե պիտի մի հայտարարությամբ լրատվամիջոցեն բան եմ գրել։ Հələ մի հատ դու հետաքրքրվի ասա ոնց ասել, ոնց եմ դրել։ Ես լրագրող եմ, այդ մարդու վրա կարող ատամ ունեմ ինչ-որ բան եմ գրում, բայց դու մի հատ քննություն չտանես։ Որ չի էլ փորձել պարզաբանել, ասում է, որ որոշումը հիմնված է եղել անձնական եւ հավակնոտ զգացմունքների վրա։ Կարող ենք փաստել, որ փաստորեն փորձել չի արել իսկապես ճշտել, իրականությանը համապատասխանում է, չի համապատասխանում, այսինքն էմոցիոնալ որոշում է կայացրել ստացումը։ Ուրեմն ես գրառմամբ հանդես եկա արձագանքելով պաշտպանության նախարարության հայտարարությանը եւ նշեցի, որ արգելի պաշտոնյաներ, բոլորդ պատասխանեք ի վերջո լրատվամիջոցների զանգերին։ Դա կարող է ձեր շանսն է ինչ որ բան ասելու եւ դուրս գալու այս թիմի կազմից։ Նիկոլ Փաշինյանը ոչ մեկին չի խնայելու, առաջին հերթին նրանց չի խնայելու, ովքեր իրեն որոշակի ծառայություններ են մատուցել, ովքեր մնացել են իր կողքին, առաջին իրենք են գնալու։ Ես ուզում եմ անդրադառնալ պաշտպանության նախարարության արձագանքին։ Ասում եմ, մենք հույս ունեինք, որ կա մեր պետության մեջ կառույցներ, մարդիկ, որոնք ճիշտ կգնահատեն գեներալ լեյտենանտի Տիրան Խաչատրյանի քայլը, որ իրենք ցույց կտան, որ տեսեք, մեր կառավարության կազմում, մեր պետության մեջ կա ընդամենը մեկ հոգի կա, որ հաշիվ չի տալիս իր խոսքերին, մնացածը հասկանում են ինչ է կատարում եւ adekvat գնահատում են։ Եվ պաշտպանության նախարարությունը մեզ մեղադրեց փաստեր խեղաթյուրելու մեջ, ես չգիտեմ ինչ փաստեր ենք խեղաթյուրել։ Եթե խեղաթյուրել ենք, ինչ այդ մարդուն հանեցիք գործից։ Այո, եթե դա ճիշտ չէ, ինչու ազատեց։ Եթե դուք ասում եք, որ մի հերո մնացեք շահարկումներից նմանատիպ, ես ուզում եմ հարցնել։ Հուսանք թիվ 1-ը չէր։ Հուսանք թիվ 1-ն էր։ Ես ուզում եմ հարցնել, երբ որ
Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Հայաստանում կա 40 միլիոն դոլարանոց զենք, որը չի կրակում։ Պաշտպանության նախարարությունը ասեց, հարգելի Նիկոլ, չափ տվեք ձեր խոսքերին, մի շահարկեք այն էլ քաղաքական նպատակներով։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն ասեց, Իսկանդերը 80-ականների խոտան զենք է, Պաշտպանության նախարարությունն ասեց, եղբայր, ձենդ կտրի, շարքում ես։ Հիմա մեզ ասում է խեղաթյուրում եք այն կառույցը, Պաշտպանության նախարարությունը Ագնեսա, որը 44 օր ստել է, 44 օր սուտ ինֆորմացիաներ է տվել։ Պաշտպանության նախարարության ստելու արդյունքում մենք պարտվել ենք, կապիտուլյացիա ենք հասել ու հիմա մեզ ասում են մի խեղաթյուրեք, ով է խեղաթյուրը։ Լավ, ինչպես ես գնահատում այս հայտարարությունը այսօրվա։ Սա մեղքեր քավելու, այո, հայտարարություն է, սա ինչ հայտարարություն է, ինչպես ես գնահատում այս հայտարարությունը։ Սա դանակը ոսկորին հասած հայտարարություն է։ Պաշտպանության գլխավոր շտաբը տեսեք, ասում է այլևս անհնար է հանդուրժել։ Հիմա նշանակում է բազմաթիվ նման քայլեր հանդուրժել են, այդ բազմաթիվ նման քայլերը, ուրեմն յուրաքանչյուրը եթե գլխավոր շտաբը անում է քայլեր, որոնք իր կամքին հակառակ է, բայց հանդուրժելով անում է, այդ բոլորը քրեական գործերի հիմք է։ Հանդուրժելը հիմա դանակը հասել է ոսկորինի վերջո ինչքան կարան անընդհատ, տեսեք, մեկ ելույթ ունեցավ ասեցին ջանդամ, խոսած, երկու ելույթ ունեցավ ասին ջանդամ, թո էլ ասի, բայց արդեն տեսնում են, որ սա պետություն են կորցնում։ Մենք պետություն ենք կորցնում նրա համար, որտեղ բոլորս հանդուրժում ենք այդ մի հոգուն։ Եվ մի մեջբերում էլ գործող իշխանությունների անարդյունավետ կառավարումը եւ արտաքին քաղաքականությունում ցուցաբերած լրջագույն սխալները երկիր հասել են կործանման եզրին։ Մենք հույս ունենք կործանման եզրից նահանջ անելու։ Հաշվի առնելով նկատի ունեմ այսօրվա իրավիճակը քաղաքական փողոցներում մեկ իշխանության ներկայացուցիչներն են, մեկ ընդդիմության ներկայացուցիչներն են, մենք նման պատկեր չենք ունեցել, երբ որ երկրի ղեկավարը թիմակիցներ հանի փողոց ընդդեմ ընդդիմության։ Իդեպ մարտի 1-ն է մոտենում։ Մարտի 1-ին, եթե դուք հիշում եք Նիկոլ Փաշինյանի խոսքերը, չէ, քշենք Տական Ղարաբաղցիներին, մեր առաջին ռազմավարը, բարիկադներ սարքեք եւ այլն, նույնը նաեւ անում է։ Ինչ տարբերություն։ Այն ժամանակ քիչ լծակ ուներ, հիմա լիքը լծակ ունի եւ դա անում է։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը կտանի բախման, թե ոչ, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը կտանի այսօրվա նրա քայլը։ Նա ելի adekvat չվելուծեց։ Նա հravirեց ժողովրդին ինչու։ Եթե Իրաներ դրել խոսում էր, պետք գնահատական տար այդ վիճակին, չէ, բայց նա կանչեց ժողովրդին, որտեղ ժողովրդի թիկունքում է էլի թաքնվում։ Ժողովրդին ինքը այս պահին վահան է օգտագործում, վահան է օգտագործում։ Իրեն ինչ կա, երբ որ պատրաստն, երբ որ ցանկություն ունենա, խնդրեմ, Սամալյոտը պատրաստ կա, կթռնես երկրից։ Դե ասում են տեղեկություններ կան, որ արդեն պատրաստ վիճակում է, մամուլում հրապարակում եղավ։ Հիմա բերում են, հա, արտաքին քաղաքական վիճակում ձախողումներ, մյուս ոլորտներում ձախողումներ։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը ի վերջո թռնելու է։ Ի վերջո նա չի մնալու, Ագնեսա, գնալու է։ Նայած փախնելու է։ Ես ասել եմ վաղուց, ասում եմ եւ հիմա, այդ մարդը փախնելու է, բայց հարցը նա է, թե նրա գնալուց հետո մեզ ինչ կմնա։ Ընկեր Փանջունին այդ գրքում, հա, հերոսը մի հետաքրքիր բան կա, երբ որ ծապլվարը ամբողջությամբ վարի է տալիս գյուղը, երբ որ արդեն քարուքանդ եղել է, մարդիկ մահացել են եւ այլն, չէ՞։ Հետո ասում է արածս անելիքս ավարտած համարելով որոշեցի անցնել այլ գյուղ։ Հիմա քանդում էլ բան չի թողում, սրանից հետո կասնի այնտեղ, չի բացառում, անցնի գնա Սփյուռք, որևէ գաղթօջախում պատսպարվի ու սկսի այնտեղից թույն ներարկել, թույն տարածել։ Իրենից սпасելի է ամեն ինչ։ Հիմա պետք է պարզապես adekvat գնահատեն իրավիճակը հանրությունը, կառույցները ուժային, ԱԱՑ-ն, ոստիկանությունը, ինչպես որ պատերազմի օրերին ընդդիմությունը շատ քաղաքացիներ, ովքեր ատելով ատում են Նիկոլին, բայց հայտարարեցին մենք հիմա բանակի պետության կողքին ենք, այնպես էլ հիմա պետք է բոլորը լինեն բանակի պետության կողքին։ Իշխանության կողքին լինելով նրանք քայքայում են մեր երկիրը։ Բան չի մնում արդեն այս երկրից, մնում է մի հատ էլ իրար ուտենելի Նիկոլի շնորհիվ, պատճառով, օգնությամբ եւ պրծնի։ Հիմա կա տեսակետ, որ քայլը հաջորդ ուժայիններինն է, ոստիկանությանն է, ազգային անվտանգության ծառայությանն է եւ ի վերջո գլխավոր դատախազությանն է։ Ինչ գործողություններ պետք է հետևեն, ինչ քայլեր պետք է հետևեն գլխավոր շտաբի տարածած հայտարարությունը։ Գլխավոր շտաբի տարածած հայտարարությունը ես ակնկալում եմ, որ կունենա այսպես էֆեկտ կունենա եւ տարբեր շղթայական ռեակցիա կունենա եւ տարբեր կառույցներ, օրինակ ես հույս ունեմ, որ այս պահին գլխավոր դատախազը արդեն
ինքն էլ ագին բաներ հանդուրժել է, քանի անգամ ընդդիմադիրները Ղազինյանը տարան ներկայացրեցին, հատ լիքը հիմքեր ներկայացրեցին, որ այդ բանը կարա կալանավորի Նիկոլ Փաշինյանին։ Դե Արտուր Դավթյանը ամենաանմնացորդն է նվիրված Նիկոլ Փաշինյանին, մենք դա տեսել ենք։ Դե գիտեք ինչ, ամեն դեպքում եկել է նաև գնացքից թռնելու ժամանակը եւ նա էլ պետքա շանս ունենա, հա, այսպես ասած այդ հումանիտար միջանցքը նաև նա պետքա ունենա։ Ես կարծում եմ, որ այս պահին օրինակ շատերի մոտ բան է փոխվել եւ նրանք կարողանան ի վերջո շտկել այն բոլոր սխալները։ Չի նշանակում, որ պետքա գլխավոր դատախազությունը իր անգործության համար պատասխան չտա, չի նշանակում, որ ոստիկանապետը այսքան ժամանակվա հանցագործություններ, այսպես ասած, համար պատասխան չտան, բայց ի վերջո պետք է նրանք հասկանան, որ ժամանակն է, երբ որ կարող են գոնե մի այսքան քավել իրենց մեղքը։ Ինչու այսօր Նիկոլ Փաշինյանը միանգամից թաքնվեց այդ ժողովրդի թիկունքում, կանչեց հրապարակ, չմնաց իր սենյակում տիտիկ արած, չմնաց այդտեղ, չէ, որովհետև ես կարծում եմ, որ ինքն արդեն ինչ-որ ազդակներ ունի, վախեր ունի եւ գնաց, որպեսզի իրեն պաշտպանի, այսպես ասած, ժողովուրդը։ Մի մարդու, տեսեք, Նիկոլ Փաշինյանը երթ է անում, չէ։ Սակավամարդ էր, բայց բավական 200-300 նույնք ասեց շտապ հրավիրում եմ հանրահավաք, 2 ժամ հետո մարդ չկար, հետո փոխեց ժամը 4-ին, բայց ինքը երթ է անում ու երթի կեսին ասում է եկեք հարգենք, հա, պատերազմի զոհերի հիշատակը, չհարգեիր հիշատակը, այդքան մարդ չկոտորեիր։ Հիմա այսքան ժամանակ անց արդեն փնտրել, որ հարգես իրենց հիշատակը կամ այտենց են հարգում։ Ինքը ոստիկանության քանի շարք պատեր կանգնած այսօր իր երթին ուղեկցում։ Նաև շղթայի մեջ ուղեկցված էր 2018 թվականի սեպտեմբերի 11 Նիկոլ Փաշինյանը հայտարարում է գետինը մտնի այն մարդով կմտածի իր անձնական անվտանգության մասին։ Հիմա գետինը մտնես թե չմտնես, նայեք ինչքան ոստիկանական պատեր նրան ուղեկցում։ Այս վիճակն է, հիմա պետք է adekvat գնահատի նախ եւ առաջ ուժային կառույցները, որովհետեւ ես չեմ կարող հույս դնել Նիկոլա զոմբիների վրա, չեմ կարող ուղակի, չեմ կարող հույս դնել մոլորվալ մարդկանց վրա, բայց նաեւ այն մյուս կողմից, որ հրապարակում հավաքված են մարդիկ, որքան էլ որ կարեւոր է հայրենիքի փրկության շարժման, մեկը նրանք պետք է մտածեն, որ գործեն ունենալու գուցե զոմբիների հետ։ Այսինքն չտրվեն սադրանքներին, ակնարկում ես, որ ընդդիմությունը որևէ կերպ չտրվի սադրանքների, եւ պետքա ոստիկանությունը ԱԱՑ-ն հասկանա, որ ինքը պետքա գնա գենշտաբի քայլերով, պետքա գնա այդ ճանապարհով, այլ ելք չկա։ ԱԱՑ-ն հայտարարություն է տարածել, ասում է ստեղծված իրավիճակում ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ ազգային անվտանգությանը սպառնացող գործողություններ իրագործելուց եւ նախազգուշացնում, որ ցանկացած անօրինական գործողություն կարժանանա իրավապահ մարմինների համարժեք արձագանքի։ Կարող ենք արձանագրել, որ սա կոչ է ուղղված երկու կողմերին եւ ըստ էության իշխանությանը, Նիկոլ Փաշինյանին իր կողմնակիցներին եւ նաեւ ընդդիմությանը։ Տեսեք, ԱԱՑ-ն վերջի 2 տարում 5-6 ղեկավար է փոխել։ Դրա համար, քանի որ այս վերջին եկածին մի քանի ամիս է արդեն չի փոխել, ես այսպես ասեմ, ափսոսանքով մտածում եմ, որ գուցե արդեն հարմարվել է Նիկոլ Փաշինյանի տիրույթում։ Եվ հույս ունեմ, որ ինքը այդ տիրույթում չէ եւ առաջինը ԱԱՑ-ն գործ կձեռնարկի, քայլեր կձեռնարկի, որ սադրանքներ չլինեն։ Ինչ է նշանակում մի տրվեք սադրանքներին։ Հրապարակում մարդիկ հարցակվել էին, չէ՞։ Ես կարող եմ ասել մի տվեք սադրանքների, բայց ԱԱՑ-ն պիտի քայլեր անի, որ չտրվեն սադրանքներին, որ սև բերետները միայն չբռնեն տանեն, հա, ընդդեմ Նիկոլի մարդկանց, կարմիր բերետները չբռնեն տանեն ընդդեմ Նիկոլի մարդկանց։ Պետք է դրանք քայլեր ձեռնարկեն կոնկրետ, որ մեր երկրում բախումներ չլինեն։ ԱԱՑ-ն մինչև այս պահը ֆիքս ենք, Ագնեսա, զբաղված է եղել ֆեյք բռնելով, զբաղված է եղել Նիկոլի սատանաներին բռնելով։ Ընդ որում սատանա բռնելուց էլ մեր ու ձեր արել, որտեվ գլխավոր սատանային չի բռնել։ Հիմա այդ մարդկանցից ես ակնկալում եմ, որ իրանք գործով կապացուցեն, որ պետք է սադրանքներ չլինեն։ Եվ ասում եմ, պետք է պահը հասկանալ եւ ջոկել, որ կարևորը այս պահին հետևելն է գենշտաբի քայլերին։ Շատ լավ։ Նիկոլը աջակցություն չունի։ Վերադառնալով դա երևաց։ Չունի աջակցություն չունի սակավաթիվ մարդկանց բայց ինչի աջակցել տեսեք մի հատ այսպեսի մի հատ եկեք տեղեկություն կա առավոտվանից որ նախարարությունների աշխատակիցներին մարզպետարանների աշխատակիցներին հակապետարանի աշխատակիցներին Խաչատուր Սուքիասյանը իր բոլոր աշխատողներին հորդորել է թիվ 1 հենարանը Նիկոլ Փաշինյանի հորդորել է ստիպողաբար տանում են ամեն դեպքում տեսեք քո հետ վերջին եթերում ես ասացի նաև որ չի լինելու արտահերթ ընտրություններ, որտեղ ոչ մեկը չի գնա հանուն Նիկոլի կեղծելու ու առանց կեղծելու Նիկոլը չի ընտրվի։ Հիմա ոչ մեկը չի գա Նիկոլ պաշտպանի,
Չէ, քաղաքացի որևէ չի գա Նիկոլ Փաշինյանի, որը ատում է նրան։ Հասկանում եմ, բայց ինքը 200-300 հոգով մարդկանցով կարողանում է իմիտացիա ստեղծել 200 հոգով չի կարող իմիտացիա ստեղծել, 300 հոգով չի կարող իմիտացիա ստեղծել, մեկ առուպը միայն իրա ձեռքում է, ինքը խոսում է եւ մի հատ նայեք տեսեք իրա տակ ինչ ասես գրում են, այդ թվում դու եւ ես։ Եվ լիքը ժողովուրդ։ Նիկոլ Փաշինյանը մի հատ հայտարարություն է գրում, տակը հենց այդ ժողովուրդը, հա, մտնում հերն անիծում է։ Լավ, ուր է տանելու ի վերջո սցենարը, եթե Նիկոլ Փաշինյանը տանելու է, ես քիչ առաջ ասացի։ Բախում է տանելու է բախման, հա։ Նիկոլ Փաշինյանը ստուգում է իր աջակիցների ցանկը, որքան կա, որքան չկա։ Նիկոլ Փաշինյանը տանում է հասցնել էական վնաս, թեկուզ քաղաքացիական բախման, նա ինչ որ պետք է ստանար, ինչ որ պետք է ունենար, արդեն ունի։ Փառք Աստծո իր համար ինքնաթիռներ կա։ Տանելու է բախման եւ ինչ որ պահի մենք հանկարծ պարզենք, որ ինքը մեր երկրում չէ։ Մենք կանգնենք փաստի առաջ։ Այս փաստի առաջ, որ պարտվել ենք պատերազմում, Սյունիքից հողեր ենք տվել, ռուսական աջակցություն չունենք, գերիները Ադրբեջանի դաշտում են, չէ՞, եւ մենք տեսնենք, որ մի հատ քայքայված հայրենիք թողել է մեզ ու թռել իր համար, անգամ ինքը չի կարող այդ սամալյոտով տանել այն մարդկանց, ովքեր իր հետ այսօր քայլում են։ Այդ պաշտոնյաները ցանկնել չի տալու։ Նրանք մեզ հետ ապրելու են այս երկրում, ես չգիտեմ ինչ են անելու։ Ինչ հաշվարկով են Ինչ հաշվարկով, իրենց լեզուն որտեղ են մտցնելու, գլուխները որտեղ են մտցնելու, որ չերևան, բայց նրանք ապրելու են ու պետք է վայելեն այս քանդածը։ Լավ, բայց մենք պետքա հանդուրժենք։ Ինչու Իսկանդերի մասին հայտարարություն արեց։ Կարծում ես անզգուշ հայտարարություններ, թե լավ էլ մտածված հայտարարություններ հերթական հարվածը հասցնելու հայ-ռուսական հարաբերություններին եւ վերջնականապես քայքայելու այդ դաշնակցային հարաբերությունները։ Կա երկու տեսակետ։ Ասում են, որ պարզապես երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն էր ուզում ցավեցնել ի պատասխան հարցազրույցի, եւ կա տեսակետ, որ ընդամենը սա առիթ էր, շատ լավ առիթ էր հարվածելու հայ-ռուսական հարաբերություններին եւ ավելի փչացնելու այդ հարաբերությունները, որն ես դու հակված։ Մենք շարժվում ենք այն կանխավարկածով, որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության կոնկրետ ծրագրեր իրականացնելու համար, որոնք տեսանք, որ իրականացրեց։ Դա իր ծրագիրը չէր, դա ենթադրում եմ, որ իրեն տրված, պարտադրված ծրագիր էր, որ եկավ իրականացնել։ Այդ դրա հաջորդ փուլն էլ, հա, երկու տեսակետն էլ ապրելու իրավունք ունեն։ Եվն էլ կարող է։ Եվն էլ կարող է լինել, հա, ուղղակի կարող է ինչ որ անզգուշ բառախաղեր արել եւ այլն, բայց երկեն մյուս տարբերակներ, որ հակված է մտածելու, մարդը եկել էր ծրագիրը իրականացրել, բայց դեռ ամբողջությամբ չկա։ Տեսնում եմ մարդ, որ այսքան քայքայել է մեզ հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերոջի հետ, բայց էլ տեղ կա էլի քանդելու։ Ի վերջո ես պետք է ամբողջությամբ անտեր թողեմ Հայաստանը։ Ու դա է անում։ Դա անում։ Այն մարդը ունի իր համար, ունի արդեն երաշխիքներ անվտանգության, չնայած ոչ մեկ իրեն այդ երաշխիքը չի կարող վերջապես տալ։ Բա որտեղից ունի, եթե դե մտածում է ամեն դեպքում։ Ինչը Նիկոլ Փաշինյանը երկար մտածող մարդ է, լուրջ մտածող է, կգնա միտեղ բունկեր կմտնեմ, չէ։ Ի վերջո այն մարդը ապացուցեց, չէ, որ կարող է բունկերում 20 օր ապրել։ Էլի կապրի, իրեն ինչ կա։ Կարծում եմ, որ այս հայտարարությունը արվել է դիտմամբ։ Շնորհակալ եմ զրույցի համար, մենք շարունակենք հետևել իրադարձություններին, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ հարցազրույցի տաղավարում իմ հյուրը Երևան Today կայքի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանն էր, մենք արտակարգ ռեժիմով շարունակում ենք վերլուծել երկրում ստեղծված իրավիճակը, կհանդիպենք։